Հելանք մերն եմ արևիտ։ Եղավ մերն եմ արևիտ։ Գնաց սիրո։ Սիրելիներս մենք գնում ենք, ասեցի չէ, այսօր տուրիստական վայր եւ մեր ռեգիոնը փոխվել է։ Քարերի նայեք, անգամ այս քարերի շարված ձևը, նայեք, տեսեք, այս մուլեն ինչ լավն է։ Օլալա։ Ամեն ինչը փոխվում է, բնությունը, Սերժն ինձ ասեց երեք, ասեց, կտեսնես քարերի շենքերը, մեր շենքերի նման չի։ Ժողովուրդ, մի հատ խնդրում եմ սա նայեք։ Սա լոտն է, երեխեք ջան, լոտ գետն է։ Սա ուղղակի հրաշք է։ Ինչ լավ է, որ ես չեմ մեքենա վարում։ Այ շատ ճիշտ էր։ Վաա, նոն, ասա հրաշք է։ Վայ, էլ են ծառերը նայեք, ծառերի շարանը։ Շատ Սերժի հետ աբսոլյուտման չեմ կարող նկարեմ, երեխեք ջան։ Երևում է, որ քուրս է։ Վաա, քիչ մոտիկ ասնեմ։ Նոնա նկարում ես։ Հրաշք է։ Հրաշք։ Սրանից հետո միայն օպերատրից հետ։ Վարորդի, որ հաղորդումն է, որ գնում են, իրար են չես սպասում, դու ով ես այդ։ Չէ, բան շոֆեր, ես եմ Սուրենը կարկը ժիլետից։ Չէ, Սուրենը ժիլետ հարկը, շոֆերն է։ Դե ուրեմն սիսի կես կտա։ Այս կողմի վիլաժը։ Ժողովուրդ ջան, սենց եղանակ, երևի որ ինչքան ժամանակ է, արդեն մի տարյա չեր եղել։ Մի հատ խնդրում եմ վիլաժը նայեք։ Հրաշքը։ Նոն ջան, տպավորությունդ ոնց է։ Սա ուղղակի երեխեք վերջն է։ Սա ուղղակի պիտի դուք տեսնեք, զգաք։ Ահա սիրելիներս, դուք իմ հետ դուրս եկեք էլ մանգալով, շրջագայելում, սա էլ իմ քույրս է, որ ոչ մեկը չէիք տեսել իրեն, դր հետևից եմ նկարում։ Անայդ ոնց էր կոչվում քաղաքը։ Սենսիրկ լապոպի։ Այս փոքրիկ վիլաժը համարվում է Ֆրանսիայի ամենագեղեցիկ վիլաժներից մեկը։ Շատ հետաքրքիր պատմություն է, թե ոնց է ստեղծվել, ոնց են արել։ Հիմա բայց այդտեղ բորդյուր չկա, որ մենք քայլենք։ Ժողովուրդ ջան, այդ վաշանայի դիչկա։ Ընտիր եղանակ ցիտիկների ծրվելոց։ Այդա GPS-ը դիր։ Нанушка, давай жить дружно. Լեոպոլդ, давайте жить дружно. Նոնա ջան, ինչ կասես ժողովրդին, երկու բառով խնդրում եմ։ Արդյոք սենց վիլաժները քեզ հագեցնում է։ Ես այնքան տպավորված եմ, որ չեմ կարողանում խոսել անգամ թթվածին շատ անսովոր այն համար։ Շատ ուղեղին է խփել երեխեք։ Գեղեցկությունն է, հրաշք, Անջան, այնքան շնորհակալ եմ, որ բերեցիր։ Հիմա գնում ենք վայելելու։ Այդանա բերել։ Երեխեք ջան, տուրիստական գիդը ես եմ, սա դեռ դու ես գտել այս գեղեցիկ վայրը, վիլաժը, այո։ Գիտեք երեխեք ջան, շատերը վիլաժին ասում են գյուղ, սա գյուղ չի, սա, հա? Oui.
Այդան ռեստորանն է դրել, որտեղ ռեստորան եմ ռեզերվարել ու ցանկացա ռեզերվ անեմ իրանց ատիպիկ, տիպիչն է իրանց հենց այս ռեգիոնի փոքրիկ ռեստորան։ Դե բնականաբար ստեղ Նոնա ջան, բոլորը փոքրիկ են։ Մի հատ խնդրում եմ, Դե ինքը գյուղատիպիկ քաղաքներ են վիլաժները։ այո, որը որ տուրիստական է։ Այո, Եվ շատ հեսա- տարբերվում են բոլորը իրանց եւ ճարտարապետությամբ եւ իրանց ինչով, տներով, շատոներով, լրիվ ամեն մի գյուղա այդ վիլաժ, որ գալիս են, գյուղատիպ քաղաքները բոլորը տարբերվում են։ Բայց բնությունը նույնն է, հրաշք բնություն։ Ինչ ասում ոտի ճանապարհը։ Այս ճանապարհը ուխտագնացության ճանապարհն է, որը մարդիկ կիլոմետրներով քայլում են եւ առաջին փոքրիկ վիլաժը, որ կանգնում են իրանք այդ հյուրատներում, այս վիլաժն է։ Հետո հանգստանում են, գիշերում են, նորից շարունակում են։ Այսինքն այս վիլաժով են միշտ գնացել ուխտագնացության, մինչև, եթե չեմ սխալվում, Սեն Ժակ Կոմպոստել, հենց դա է, որը որ իրոք տեսակ ոնց ցրտեց մի անգամից։ Ու մրսեցել ենք վերև, հիմա պետք է գնանք միտեղ ճաշենք ռեստորանում, հետո նորից շարունակենք մեր ճանապարհը։ Հա, մերսի Այդա ջան։ Այս ուզում եմ մի քիչ հեռվից լինի, որպեսզի իմ համար ավելի լավ է բարձրանամ, քան իջնեմ։ Պրոբլեմ չունես։ Ահա, ստեղ է կա ռեստորան։ Նայեք, որ միշտ անգամ գալու ենք, փոխեք է դա։ Էքսպրես։ Վա, ստեղն է ինչ հետաքրքիր է երեխեք ջան։ Ամբողջ ժողովուրդն արդեն տեղասում նստած են։ Հիմա դու նայ տես մենք ուր ենք գնում այդա։ Սա չի, չէ՞ մերը։ Հենա ռեստորան գուրման, նո, կերսի։ Էս էլ չի։ Ահա։ Էսի էր ասում այդա տոնելը։ Նո, մենք տունելը ես տեսել էի, բայց ինքը մցակ բան տեղ է, ես ուզեցա, որ վերևից վիլաժը տեսնենք, էլի նստենք ռեստորանում։ Նոնա, ասեցի կուրտկա վերցա, որ տեղասում նստեինք։ Հրաշք է, երեխեք ջան, մի հատ խնդրում եմ նայեք։ Կա փոքրիկ, ասենց գինու խանութ, խմիչքի, կա նաև մյուզե, գինու մյուզե է սա։ Նոնա, բանա, թանգարան է գինու։ Նայ, տեսել ես նոն։ Նկարել ես, հա, հələ ժողովուրդը դա ամբողջը բանը, պաշտետներ, կանֆետներ։ Այդակ ինչ ասես հետ գալուց կանգնենք մի երկու հատ կանֆետ առնենք։ Իրանց բանն է, այդ սպեսիալիտեն է։ Իրանց սպեսիալիտեն է յա։ Մամայի համար։ Դանակները։ Տեսեք դանակներն երեխեք ջան։ Այդ է վաշտանն է իդիչկը։ Բրասլետներ, գեղեցիկ։ Ինչ արժեն գները։ Շատ ասեմ ձեզ հիմա ամբողջը փակ է, բայց այս ինչ սիրուն են։ Շատ գեղեցիկ գործեր է, ասեմ, իմացած եղեք, նայեք տեսեք ինչքան լավն է այս վիլաժը։ Մենք հիմա ման ենք գալիս ռեստորանը, բայց որտեղ է ռեստորանը, где, куда идем, мисс Пятачком, большой секрет։ Հետո նոր արդեն կգանք եկեղեցին, կգանք այս ամբողջ այս հրաշալի տեղը։ Էսի չի, պիչ, նո էսի պիչն է։ Հա, ինչ է ասում։ Նայեք, տեսեք, ինչքան ատիպիկ շենքեր են։ Ժասմին ջան, ես գիտեմ, որ այս կոնտենտը համար դու խենթանում ես, եւ միակ Ժասմինը չէ, Էդնան, Երանուհին, բոլոր իմ մանավանդ Ամերիկա հայերը, ովքեր շատ եք հնարավորություն ունեք դուք գոնե դուրս գալու ձեր երկրից գնում եք Փարիզ եւ այլն, ես կցանկանամ, որ դուք այս հրաշալի վիլաժը ճանաչեք, որովհետեւ սա այս վիլաժը համարվում է Ֆրանսիայի գեղեցիկ վիլաժը եւ հենց տենց է կոչվում է La plus belle village de France։ Սիրելիներս, այդ վաշը Անայիդեչկա։ Գիտեք, կյանքում մի բան ձեզ պետք է ասեմ։ Մարդիկ հնարավորություն ունեն։ Ես 32 տարի ապրում եմ ստեղ, 33 արդեն,
Եվ առաջին անգամ եմ գալիս այս վիլաժը, բայց ես լսել էի վիլաժի մասին։ Սերժանտը ասում էր, գնանք այդ վիլաժը, գնանք, ասում էր, դե լավ, Սերժ, դե լավ, այսօր, էգուց։ Հետո որ ես երեք նոնան եկել էր, որոշեցի, որ մի քանի տեղ նորություն, որովհետև շատ ամրոցներ եղել եմ, ձեր համար նկարել եմ, դուք տեսել եք, որոշեցի, քանի որ հիմա այնքանով է լավ, որ մարդ այդքան չկա, որովհետև մեքենան կանգնելու տեղը չի լինում, ամառը մի խայտարակություն է, մանավանդ ուխտագնացության համար, այս ասեմ ձեզ, որ այս հնարավորությունը ես օգտագործեցի։ Հիմա մենք այսօր եկել ենք այստեղ, վաղը ես աշխատում եմ, 5-7 օրը հնարավոր է գնանք ուրիշ տեղ եւ ճիշտ ասած ցանկանում ենք գնալ մեծ քաղաք, բայց երևի 5-7 օրը կգնանք այդ ամրոցը, որը նորից այս ռեգիոնում է։ Երեխեք, գիտեք ինչ եմ որոշել։ Այդա նոնա, որոշել եմ, երեխեք, այս անգամ 5-7 օրը, քանի որ լավ եղանակ, այդա գնանք բան, ահա ինչա, այդ էլի այս կողմերն է ամրոց։ Սա ուղակի պիտի տեսնեք այս եկեղեցին ինչ հրաշք է։ Այդ նոնը չկա, նկարում է եւ նկարում։ Երեխեք, գերեզմանոցը, փոքրիկ գերեզմանոցն է իրանց։ Հետաքրքիր է, այսքան մեծ վիլաժ է, բայց ինչ է այս փոքր գերեզման։ Այսքան մեծ վիլաժում այս փոքր գերեզմանոց։ Տարօրինակ է, ինչ լավ է եկեղեցին բացը։ Երեխեք, ես թիքիչնել իմ համար մահ է։ Բարձրանալուն ավելի հեշտ է, քան իջնելը։ Այն մյուս նկարենիքսն եմ վերցրել, ոչինչ։ Ռեստորանում կդնեմ։ Նոնջան ոնց էր ռեստորանը։ Հրաշալի լսի, արտակարգ համեղեր։ Նեսիշ գեղեցիկ տեսարան է, նոն հետևդ։ Լավն էր, չէ՞ Կերակու, ինչ ես կարծում, ես կխնդրեմ, որ երկու բառով, քանի որ Երևանից ես եկել, ասես գների մոմենտը, ինչ ես կարծում։ Գները հրաշալի են, ավելի մատչելի, քան Երևանում։ Երևանում մի 30 եվրոն ինչքան է անում։ Ամբողջ դեսերտ 41 է հիմա, 13000 էլի մոտ։ Հա, 13000, հա։ Նույն գներն են, նոնա, նույն դաշը ինչ որտեղ ավելի էժանում։ Այո, միանշանակ։ Եվ իրոք ափսեների մեջ լիքներ, էլի ասա, չկարողացանք ավարտենք։ Այդ մի տակով լրիվ Երկու հոգի կարային հանգիստ ուտեին։ Կարող էինք կիսվել էլի ուտել։ Իրոք մյուս անգամ եսի նկատի կունենա, որտեղ իրոք ժամբոնները շատ էին, այդ վիճի ամեն ինչը շատ էր։ Շատ էր, հա, մենակ այդ մի նրբ երշիկը մեծ այդ բադի միսը։ Դա լրիվ Բադի միսը ինքը մի քիչ ավելի ծանր ծանր է, այո։ Միսը։ Քան խոզը, հա։ այո, ճիշտ ես ասում, գիտես չէի նկատի։ Բավականին ծանրոտ է մարսողության համար երևի, չգիտեմ։ Բայց շատ համեղ էր։ Եվ տեղն է հրաշալի։ Տեղը հրաշքա, երևի տեսնում են քո ունկնդիրները, Այո։ թե ինչ գեղեցկություն է, ինչ հրաշալի եղանակ է, 15 աստիճան։ Որ եկանք տեղը փոխեցինք մենք, արևից եկել ենք հով։ Շատ ուժեղ է, արդեն ծառերը կանաչում են, դուք տեսնում եք իմ ետևում երևի ծառերը տեսնում եք, արդեն կանաչել են։ Հրաշալի տեսարան։ Իսկ քո հետևում գիտես ինչն է իմ սիրունը նոնա ջան, բանը եկեղեցին ու ամրոցը։ Գեղեցկությունն խոսք չկա, բոլորին խորհուրդ եմ տալիս, եթե Ֆրանսիա գաք, իհարկե Փարիզը գեղեցիկ է, շատ հետաքրքիր է, բայց ես Ֆրանսիան սիրում եմ այս իր Իսկական Ֆրանսիան։ Իսկական Ֆրանսիան այստեղ է, այս գյուղերում է, իր պատմությունով։ Մերսի նոնա ջան։ Ապրես։ Հատուկ խոհարարական արվեստով, որը շատ տարբերվում է Փարիզի ինչ-որ կաֆեների, ռեստորաններից, որովհետև ամեն մի այս գյուղերը կամ բաները, մարզերը, իր փոքր գյուղերով, ամեն մեկը մի միջնադարից պատմություն է բերում։ Այո։ Որը համեմված է եւ իր ուտեստներով, եւ իր մարդկանց նիստուկացով, իրանց մշակույթով, հրաշալի է։ Թե իսկապես է դրախտավայր է, չգիտեմ, պարզ է, որ երիտասարդների համար հավանաբար, ոնց որ եւ աշխարհի բոլոր երկրներում, հետ նստի դա աշխարհի բոլոր երկրներում
մեգապոլիսները ձգում են, որովհետև Այո, այնտեղ այո։ աշխատանք կա մեծ Այո, այո, քաղաքներում, իհարկե։ գյուղերում Չկա աշխատանք։ հիմնականում մարդիկ զբաղվում են գյուղատնտեսությամբ եւ ոչ մի Եվ անհատ երիտասարդ այո, 21-րդ դարում, բայց ես կարծում եմ այս մեր հիմա որ մենք այս ռեստորանում նստած ենք, այս երիտասարդ աղջիկը Շատ լավն է, գեղեցկուհին։ շատ Je vous filme։ Voilà։ Եվ ինքը մեզ ամուսնու հետ բացել են, փոքր այո, կաֆե գոմանդը։ հրաշալի, Merci pour la restorant. glace։ Avec plaisir. Perdigal։ Au Perdigal։ Perdigal։ Եվ աշխատացնում են երկուսով ընտանեկան իրենց բիզնեսը։ Իրենց բիզնեսն է։ Ինչ գեղեցիկ, ինչ կիրթ, հանգիստ։ Կուզենայի, որ մեր մոտ էլ նման մշակույթը տարածվեր մեր մարզերում, Եվ պահեին գյուղերում հնությունը, ավելի շատ այո։ շատանային այսպիսի տուրիստական վայրերը, իրանց ռեստորաններով կամ փոքր ինչ-որ տնական ուտեստներով Merci beaucoup։ եւ տարածեին, որ մեզ մոտ էլ տուրիզմը, այդ տուրիզմի մշակույթը զարգանար ու շատ ավելի մարդիկ գային Հայաստան ու տեսնեին, որտեղ մեզ մոտ էլ հրաշալի վայրեր կան, պարզապես մի քիչ ավելի շատ ինֆրաստրուկտուրայի զարգացումն է պետք ավելացնել, երևի փոքր եւ միջին ձեռնարկատերերը պետք է շատանան, կարողանան ներդրում անել ու մեր գյուղերն էլ ու մարզերը զարգացնել։ Զարգացնեն, այո, շատ ճիշտ է։ Ապրես Նոնա ջան, շատ մերսի հրաշալի Խնդրեմ։ խոսքիդ եւ խորհուրդների համար։ Շնորհակալ եմ։ Դե մեզ էլ սիրելիներս բարի ախորժակ։ Ժողովուրդ ջան, կերանք, լվացանք։ Հիմա արդեն գնում ենք մեր տուրիստական բանը, զբոսանքը։ Նա խնդրում եմ այս գետը նայեք, որ ինչ գեղեցիկ է այս տեսարանը։ Ես խոստանում եմ, հեսա շատ չեմ ասում ուշ, բայց մայիս ամսին, եթե մայիսին չէ, այդա սեպտեմբերին է սիրուն կլինի, չէ, կանաչ կլինի։ Իհարկե։ Սեպտեմբերին ինձ թվում է ավելի ժողովուրդը քիչ կլինի, դպրոցներ են գնում արդեն, այդա ջան շուրտը մի քիչ էս կողմի վրա որ գետն էլ երևա։ Այդ ժամանակ արդեն կգանք ավելի կանանչի մեջ, որովհետև իրոք այս տեղը պիտի տեսնեք։ Այս փոքրիկ ռեստորանը շատ լավն է, երիտասարդ ընտանեկան ռեստորան, գտնվում են հենց Բարդենքում, այն կենտրոնում, որ մենք գալիս էինք, տեսակ նկարել էի, լիքը ժողովուրդ կան, որովհետև խորհուրդ եմ ուզում տամ, քանի որ ես արդեն երկար ժամանակ ապրում եմ ստեղ եւ ես շատ հաճախակ եմ օգտվում, երբ որ դուք տեսնում եք լիքը ժողովուրդ, դա չի նշանակում, որ դա լավն է։ Դուք պիտի նայեք ինտերնետով, տեսնեք որն է լավը, որն է վատը։ Այս Որովհետև կան բարեխիղճ մարդիկ, որոնք անկեղծորեն գնահատում են որակը, իսկ դրանք բավականին օգնում են կողմնորոշվելու համար եւ ճիշտ որոշում կայացնելու համար։ Ինչ ես կարծում, այդա ոնց էր, որպես դու երկար տարի ապրում ես արդեն 20-ից ավել։ Լավ էր, չէ՞։ Երիտասարդ զույգեր են, շատ հաճելի է եւ ասեմ ձեզ երեխեք, այս հանգստությունը նա լրեմ լսեք։ Ադուվանչիկ։ Ժողովուրդը լեզ բալկոնը նայեք, նոր նկատեցի։ Հələ այս հրաշքը նայեք, ոնց որ մեր են Վրաստանի տները կային։ Ես ինձ եմ հիշում, մի անգամ Թիֆլիս էին գնացել, այս չգիտեմ որ մասն ենք, այ այսենց հրաշալի շենքեր կային։ Ինձ թվում է Մարինա ջան, որ դու Վրաստանից ես արդեն պատկերացումդ կա, էլի։ Նես նմանացրեցի ես վիլաժ այտենց այդ Վրաստանի տներին, հա նոնա։ Այս Վրաստանում Թիֆլիսում եմ եղել, այս բալկոններ եմ տեսել։ Լեննականում եք ասենց ես տիպի տներ։ Նայեք երեխեք ջան, սա ուղղակի։ Ուզում եմ ամեն ինչից դուք էլ օգտվեք, ուզում եմ որ այս գեղեցկությունը դուք էլ տեսնեք։ Տեսնեք, զգաք, նկատեք։ Սա ամրոցն է, որը որ չի աշխատում ամրոցը, բայց ոչինչ, մենք կգնանք հիմա եկեղեցի։ Այդա շուն է զգուշ։ Il a trouvé quelque chose. Allez, quelque chose. Allez, ma fille. Non, il est courir. Moi, j'adore les chiennes, mais il me faut le temps pour que je... Parce que j'ai été mordue une fois, alors c'est pour ça. Ah, super.
Սուպեր։ Սիրելիներս եկանք եկեղեցի։ Եկեղեցին մի հրաշալի եկեղեցի է։ Եթե չեմ սխալվում, այն 12-12-րդ դարի եկեղեցի է։ Հրաշալի մի շինություն։ Սա հրաշք է եղեք, այս շինությունը, հանությունը։ Merci beaucoup, vous êtes gentil. Oh, merci, vous êtes gentil, adorable, merci beaucoup. Պատկերացեք, այս փոքր վիրաժի համար բավականին մեծ եկեղեցի է, ասեմ ձեզ իմացեք։ Ամեն անգամ չի, որ ես մեծ եկեղեցիներ եք տեսնում։ Դե բնականաբար ես գիտեմ ինչու, որովհետև սա շատ պատմական վիրաժ է եւ ինձ թվում է իրանք պահպանում են։ Ոնց են ասում, բանը Լյուբիցևսկի հայերը Սիրողական։ Ինչպես? Սիրողական։ Սիրողական մարդիկ աշխատում են ուղակի առանց որսի գումարի սիրողական։ Գալիս են, եկեղեցին մաքրում են, այս վիլաժի ապրողները, մոմերը փոխում են, հետո վերջին դուռը փակում են ու գնում են, այսինքն իրենք պարտադիր չի որ գրանցված լինեն որպես եկեղեցու աշխատող։ Եվ սա նաև մեր Ֆրանսիայի այս կողմի, իսկական Ֆրանսիայի միակ, ինչ ասեմ, լավ երևույթներից մեկն է, բացի նրանց որ իրենք պաշտպանում են իրենց հնությունը, նաև պաշտպանում են սա։ Այսինքն իրենք փոքր ժամանակից աչքերը բացել են, տեսել են, որ իրենց տատիկները, մայրիկները շաբաթօր եկել են, ավրել են, մաքրել են, որպեսզի կիրակի օրը ծիսակատարություն լինի։ Եվ գիտեք ինչ սիրելիներս, դա նաև գալիս է կուլտուրայից, այսինքն ինչպես նոնան ձեզ ասեց, պետք է պահպանենք մեր հնությունը։ Մեր գյուղերում, մեր մարզերում միշտ ամեն մի գյուղ մաման պատմում էր, իրենց եկեղեցին ա եղել։ Փոքրիկ եկեղեցին ա եղել, շապել օրինակ Սուրբ Հովհաննեսը, Ղալթաղջին եւ այլն։ Այսօր մենակ մի քանիստ ա մնացել մատումները։ Ինչու չկառուցենք, ինչու քանդենք, եթե կարող ենք պահպանել եւ պահպանել մի ժողովրդի պատմություն, որը Ֆրանսիայից ավելի հին ազգ է եղել։ Դրա համար հոգիս ցավում է, հոգիս վախկտում է։ Շատ բան եմ ասում, բայց շատ բան չեմ ասում, որովհետեւ իմ ալիքը պոլիտիկի է, քաղաքական ալիք չէ։ Իմ ալիքը ուղղակի ալիք է, ընտանեկան, սեր, ջերմություն, էներգիա, պոզիտիվություն։ Դե ինձ սիրելիներ, եկեք սրանում ավարտենք եւ դուրս գանք եկեղեցուց, կուշտոնա չընկնես։ Հիմա ձեզ ցույց եմ տալիս սա։ Եկեղեցին մտնելուց առաջ կաթոլիկական այս ջուրը պետք է այսպես վերցնենք, խաչ ենք անում 3 անգամ ջրով եւ նոր գնում ենք առաջ։ Սա ծիսակատարությունից առաջ եւ ընդհանրապես։ Շատերը հարց են տալիս ինձ, Տիկին Անահիտ, բա սա վարակիչ չի, ոչ, ինչը գտնվում է եկեղեցում, սիրելիները, դա սուրբ է, սուրբ ջուր է եւ երբեք այս ջուրը չի նեխում։ Ինքը կարող է տարիներ մնա եւ չնեխի։ Այնպես որ եկեք հավատանք հրաշքներին։ Ահա եւ այս վիլաժի մի հրաշքներից մեկը։ Ուրեմն, երբ որ այստեղ եղել են պատերազմներ, այս վիլաժը համարվել է ոնց որ, ինչ ասեմ, պատյան։ Մարդիկ այս կողքի փոքրիկ գյուղերից եկել են այստեղ, որ սիրելիներս, ես խոստացա, որ համ ձեզ վիլաժը ցույց կտամ, համ էլ մի քիչ տեղեկություն կտամ, ես այս Սեն-Սիրկ Լապոպի գյուղի Ֆրանսիայի հարավարևմուտքում Լոտի գետի վրա գտնվող Ժայռի գագաթին է գտնվում։ Սա հին միջնադարյան շրջան է։ Գյուղի տարածքը, երեխեք ջան, բնակեցված է եղել դեռևս գալո-հռոմեական ժամանակաշրջանում։ Միջնադարում այն ուրեմն դարձել է կարևոր ամրոցային կենտրոն, որը պատկանել է մի քանի ազնվական տոհմերի։ Ուրեմն մեկը եղել է Լապոպին, մյուսը եղել է Գուղդոն, մյուսը եղել է Կարդայակ եւ մյուսը եղել է Կաստելնո։ Այս տոհմերի միջև մրցակցությունը միշտ եղել է եւ բազմաթիվ ամրոցների պաշտպանական կառույցների կառուցմանը, ինչի արդյունքում գյուղը ստացել է իր յուրահատուկ ճարտարապետական տեսքը։ Պատերազմների ժամանակ, երեխեք ջան, խաչակրած արշավանքների եւ ալբիգոյական պատերազմների ժամանակ տարածքը փոխվել է տիրակալներին։ 100-ամյա պատերազմների ընթացքում այս գյուղը բազմիցս անցել է տարբեր կողմերի վերահսկողության տակ։ 16-րդ դարում գտնվել է կրոնական պատերազմների կենտրոնում կաթոլիկներ եւ հուգենոտներ։ Դրանք տարբեր կրոններ են եղել, ինչ թվում է բնականաբար այդ հուգենոտները դրանք աղանդներ են եղել։
ուխտագնացության դեր է կատարում այս գյուղը, ասեմ ինչու։ Գյուղը գտնվել է Սանտիագո դե Կոմպոստելա տանող ուխտագնացության ճանապարհի վրա մինչև օրս, ինչը նպաստել է նրանց տնտեսական եւ մշակութային զարգացմանը, ինչպես տեսակ կային բավականին կաֆեներ, ռեստորաններ, եւ այս վիլաժը ապրում է ապրիլի 1-ից նոյեմբերի 1-ը։ Եվ իրենք ապրում են սրանով, իրանց կոմերսը, իրանց բիզնեսը եւ մինչև օրս։ 20-րդ դարում գյուղը նոր կյանք է ստացել որպես արվեստագետների կենտրոն։ Անդրե Բրետոնը այստեղ ապրել է եւ այս գյուղը դարձել է ստեղծագործների հանդիպման վայր։ Շատ նկարիչներ, արվեստագետներ եկել են այս գյուղ եւ իրանց հանդիպումը, իրանց հետաքրքիր երեկոները եւ իրանց, ինչ ասեմ, նկարչական տաղանդը բավականին շատ կիրառել են հենց այս գյուղում։ Ուրեմն երեխեք ջան, ասեմ ձեզ, որ նկարիչներն ու արվեստագետները մինչև օրս ներշնչվում են գյուղի տեսարաններից եւ բնակվել են այստեղ եւ մինչև օրս կան շատ տներ, որոնք գնել են հենց իրենք։ Եվ դա անցել է արդեն իրենց սերունդներին, ոմանք վաճառել են, ոմանք էլ պահում են մինչև օրս։ Ահա սիրելիներս, հիմա ես վերևից ձեզ ցույց կտամ։ Ուրեմն երեխեք ջան, 40 թվականից գյուղը ճանաչվել է որպես պահպանվող պատմամշակութային տարածք։ 2012 թվականին ընտրվել է Ֆրանսիայի ամենասիրելի գյուղերից մեկը, ինչից հետո դարձել է զբոսաշրջության կենտրոն։ Եվ այլ եմ ասում, սիրելիներս, այսօր իրենք ապրում են, այս կողմի ժողովուրդը ապրում են այդ ամբողջ տուրիզմով։ Գյուղը, կներեք մի վայրկյան այս մեքենան անցնի, երեխեք, հələ մի հատ խնդրում եմ նայեք այս հրաշալի տեղը։ Մենք հիմա գնում ենք դեպի մեր մեքենան եւ դուրս ենք եկել հենց այս փողոցով։ Ասեք, որ նկարիչների համար է։ Ուրեմն երեխեք ջան, սա էլ ասեմ, ու դադարացնեմ, որովհետև արդեն իմ բատարեական արդեն վերջանում է։ Գյուղը կառուցված է մոտ 100 մետր բարձր ժայռի վրա, նայեք տեսեք, ինչը նախկինում ծառայել է պաշտպանական նպատակներով եւ մինչ այսօր ապահովում է հիասքանչ տեսարաններ դեպի Լոտ գետը։ Տեսեք սիրելիներս։ Վալա, ահա։ Հիմա եկեք ձեր Անահիտը այսպես խոսա ձեր հետ։ Գիտեմ, որ շատերդ սիրում եք այս կոնտենտը։ Գիտեմ, որ շատերդ սպասում եք սրան։ Օրերը ես ձեզ ասեցի, չէ, արդեն տաքացել է։ Մեր մոտ հրաշալի գարուն է։ Եվ ես չեմ ասում ամեն օր, բայց առիթներով կգտնեմ փոքրիկ հին այսպես գյուղեր, վայրեր, ամրոցներ, կառույցներ եւ միասին կշրջագայենք։ Ինչու։ Հանկարծ չմտածեք, սա անում են, որպեսզի ձեզ ցույց տան, որ լիչու։ Սա ձեր համար եմ անում։ Անում եմ այն մարդկանց համար, ովքեր հնարավորություն չունեն ճանապարհորդելու։ Հանձինս ուզում եմ մի բան ասել։ 2 տարի է, ինչ ինձ հետևում է մի շատ արտակարգ անձնավորություն, որը ունի առողջական խնդիրներ եւ չի կարող շարժվել իր տանից։ Ֆլորա ջան, այս ամենն անում եմ շատն էլ քո համար, որպեսզի ես դառնամ քո ոտքերը, քո ձեռքերը, քո աչքերը, որպեսզի դու էլ իմ հետ շրջագայես եւ քեզ զգաս, որ դու ապրում ես, թեկուզ ունես խնդրեմ առողջական։ Ու դու այնքան ուժեղ մարդ ես, որ դու այդ խնդիրներից երբեմն գրում ես, Անահիտ ջան, ահա որ լավ չէի, հիմա նոր կարողանում եմ գրել, աշխատում եմ նայել։ Ֆլորա ջան, մենք քեզ շատ ենք սիրում։ Շատ հետևորդներ հետևում են եւ կարդում են կոմենտները եւ տեսել են մի քանիսը անգամ գրել են քեզ։ Այս ամենը քո համար է, սիրելի Ֆլորա։ Ահա, նայ։ Սա քո համար է, սիրելիս։ Նայիր, վայելիր։ Նայիր եւ Անահիտի հետ վայելիր։ Անում եմ քո նմանների համար, անում եմ այն մարդկանց համար, նրանց համար, ովքեր ունեն խնդիրներ եւ չեն կարողանա դուրս գալ երկրից։ Կան խնդիրներ ֆինանսական, բայց շատ կան նաեւ վիզայի, կան հնարավորություն չունեն, չեն տալիս եւ ցանկանում եմ ուղղակի դուք էլ իմ հետ վայելեք այս տեսարանը։ Գիտեք երեխեք, Հայաստանում կա շատ այսպիսի լավ տեսարաններ։ Այո, մեր սիրելի Ժաննան, ով ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինձ ասում է Անահիտ ջան, որ գնում ես այդտեղ, ինձ թվում է թե ես մեր գյուղում եմ։ Ուրախ եմ դրա համար։ Նրանք ովքեր ապրում են արտասահմանյան երկրներում, Եվրոպայում, Ամերիկայում, անգամ Ռուսաստանում, կամիոնը։ Պատկերացրեք
պատկերացեք, թե դուք ձեր գյուղում եք, պատկերացեք դուք Դիլիջանում եք, Լոռում եք, պատկերացեք դուք Ղարաբաղում եք, պատկերացեք, որ դուք տարբեր մարզերում եք, չեմ ուզում նշեմ բոլոր գյուղի եւ մարզերի անունները։ Եվ դուք ձեր Անահիտышկայի հետ դուրս եք եկել քայլելու։ Դե ինչ սիրելիներս, եկեք մի քիչ պահեմ բատարեյկան մի հատ էլ վերևից ձեր համար նկարեմ եւ դրանով ավարտեմ իմ վլոգը։ Պատշում եմ, սիրում եմ ձեզ շատ։ Ես այս ամենն անում եմ ձեր համար։ Ես ոչ մի բան ցույց տալու կարիք չունեմ, ոչ էլ ապացուցելու մարդկանց, որ ինչպես այդ Փարիզի կինն էր գրել, բա որ Փարիզում ապրեիր, ամեն օր ցույց կտայիր, ոչ։ Եթե այդ կինը չի հասկանում, թե ես ինչ եմ ցույց տալի եւ ում համար եմ ցույց տալիս, գնացեք ձեր գործին եւ թողեք մեր ալիքը մնա մաքուր, անարատ եւ դրական։ Երբ մոնտաժ էի անում, դուք չեք պատկերացնում ինչ զմայլված էի նայում այս տեսարանին։ Սա իրոք հրաշք է, սա բնության հրաշքն է։ Ես հուսով եմ, որ այս բլոգը ձեզ դուր եկավ, հուսով եմ, որ դուք մի քիչ կտրվեցիք ձեր առօրյայից, հուսով եմ, որ դուք իմ հետ զբոսնեցիք եւ բավականություն ստացաք։ Դե ինչ սիրելիներս, եկեք ես հրաշալի տեսարանով ավարտեմ իմ վլոգը։ Ցանկանամ ձեզ բարի դյութում, վաղուց այսպիսի վերջաբան չէի արել, ցանկանամ ձեզ հրաշալի օր, ցանկանամ, որ այս սենց գեղեցիկ բնության ներքո լինենք բարի, լինենք կամեցող։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ շատ եւ ինչպես միշտ եկեք ձեզ ասեմ պակա, պակա։